Արցախի հանրային հեռուստատեսության ուղիղ եթերում օդ լրատվական ծրագրի հիմնական թողարկումն է։ Բարի երեկո, կարևոր թեմաները նախ համարով։ Քննարկումներ և աշխատանքային խորհրդակցություն ազգային ժողովում, առաջին դեպքում աշխարհաքաղաքական զարգացումները, երկրորդ դեպքում առաջիկալի ագումարի նախապատրաստական հարցերն են օրակարգում։ Անգեոգրաֆիկ ծառայության ներդրումը նոր քայլ էր Արցախի առողջապահության համակարգում, պատասխանատուները ընթացիկ տարվա ցուցանիշների մասին են խոսել։ Ազատագրման 24-րդ տարեդարձին ընդառաջ Մարտակերտում կայացել է Մշամարտի ավանդական հուշամրցաշարը, մասնակցել է 150 մարզիկ Արցախից և Հայաստանի Հանրապետությունից։ Սևանը նախապատրաստվում է ակտիվ տարեշրջանին, Երևանից Սևան արդեն հնարավոր կլինի հասնել նաև գնացքով, Արցախից Սևան նորակառույց Մարտակերտ Վարդենիշ ճանապարհով։ Նախագահ Բակո Սահակյանն այսօր այցելել է Քաշաթաղի շրջան և տեղում ծանոթացել բերքահավաքի և շրջանում իրականացվող մի շարք ծրագրերի ընթացքին, հայտնել է նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչությունից։ Լճաշեն գյուղում նախագահն աշխատանքային խորհրդակցություն է հրավիրել շրջվարչակազմի և շրջանի հարավային թևի համայնքների ղեկավարների մասնակցությամբ, որի ընթացքում քննարկվել են համայնքների սոցիալ-տնտեսական ներկավիճակին և զարգացման հեռանկարներին վերաբերող հարցեր։ Երկրի ղեկավարը կոնկրետ հանձնարարականներ է տվել Շահագրգեր մարմինների ղեկավարներին քննարկված հարցերի պատշաճ լուծման ուղղությամբ։ Բակո Սահակյանն այցելել է նաև Հանրապետության հարավային հատվածում տեղակայված զորամասերից մեկը և ծանոթացել զինվորների ծառայության ընթացքին։ Նախագահին ուղեկցում էին վարչապետ Արայիկ Հարությունյանը, պաշտոնատար Այլան Զինգ։ Այսօր ազգային ժողովում հրավիրվել է աշխատանքային խորհրդակցություն, որը վարել է խորհրդարանի նախագահ Աշոտ Ղուլյանը։ Խորհրդակցությանը մասնակցել են ազգային ժողովի մշտական հանձնաժողովները, խմբակցությունների ղեկավարները և աշխատակազմի պատասխանատուները։ Ըստ ազգային ժողովի մամուլոցարայության տեղեկատվության շրջանառության մեջ դրված օրենքների նախագծերի պատրաստվածության մասին տեղեկություններ են հաղորդել գլխադասային հանձնաժողովների ղեկավարները, ովքեր հաղորդումներ են ներկայացրել օրենսդրական մի շարք նախաձեռնությունների վերաբերյալ հանձնաժողովներում այսօր տեղի ունեցած քննարկումների արդյունքների մասին։ Ներկայացված հաղորդումների համաձայն մշտական հանձնաժողովները դրական եզրակացություններ են տվել քննարկման ենթակա օրինագծերին։ Ամփոփելով խորհրդակցության արդյունքները, խորհրդարանի նախագահը հայտարարել է, որ 6-րդ գումարման ազգային ժողովի 5-րդ նստաշրջանի վերջին լիագումար նիստը տեղի կունենա վաղը ժամը 11-ին։ Ազգային ժողովի կանոնակարգ օրենքի համաձայն ժամը 13-ին կառավարության անդամները կպատասխանեն պատգամավորների հարցերին։ Արցախի Հանրապետության ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովն այսօր խորհրդարանի փոքր դահլիճում կազմակերպել է քրդական հիմնախնդիրը և տարածաշրջանային զարգացումները թեմայով խորհրդարանական լսումներ, որին հրավիրվել և բանախոսությամբ հանդես է եկել ԵՊՀ միջազգային հարաբերությունների ֆակուլտետի միջազգային հարաբերությունների և դիվանագիտության ամբիոնի վարիչ, պատմական գիտությունների թեկնածու դոցենտ Վահրամ Պետրոսյանը։ Ինչպես տեղեկացնում են ազգային ժողովի մամուլի ծառայությունից, բանախոսն անդրադարձել է շրջանում քրդական բնակչության տեղեկատվությանը, ներքրդական բաժանարար գործոններին ներկայացրել է քրդական ինքնավարության խնդիրների և քարոշչության վերաբերյալ իր դիտարկումներն ու ուսումնասիրությունները։ Այնուհետև ներկարները հարցեր են առաջադրել և մտքեր փոխանակել մերձավոր արևելյան կոնֆլիկտային տարածաշրջանում քրդական հիմնախնդիրների առնչությունների, Թուրքիա-Իրաքյան Քուրդիստան հարաբերությունների, քրդական հարցի համատեքստում Թուրքիա-Իրան հարաբերությունների և քրդական հարցում հայկական դիրքորոշման մասին։ Լսումներին մասնակցել են նաև ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանը, փոխնախագահ Վահրամ Բալայանը, Արցախի Հանրապետության անվտանգության խորհրդի քարտուղար Վիտալի Բալասանյանը, պատգամավորներ, պետական համակարգի պատասխանատուներ, քաղաքագիտության և պատմության ոլորտի մասնագետներ և դասախոսներ։ Վերջերս հայկական և ոչ միայն հայկական մամուլում առաջին հորիզոնականներ մղվեց Նախիջևանի թեման։ Թուրք-ադրբեջանական համատեղ զորավարժություններ Նախիջևանում, Թուրքիա և Նախիջևանի միջև ազատ առևտրի ռեժիմի հեռանկար։ Այս վերնագրերով լուրերի տրամաբանական նշանակությունը, շարունակությունը Ադրբեջանը Նախիջևանը հանձնում է Թուրքիային։ Եվ դա առանց հարցական նշանի։ Առանց կետադրության նրբությունների մեջ խորանալու, վերջին շրջանում Նախիջևանի շուրջ զարգացումների ու դրանց հնարավոր հետևանքների մասին է պատմելու տեսանյութը։
Հայության հավաքական հիշողության մեջ դեռ մնում է նախախորհրդային Նախճևանը, որպես հայկական աշխարհի տնտեսական ու մշակութային կարևոր բաղադրիչ։ Այդ պատկերացումները իրականությունից կտրվեցին 1921 թվականի մարտի 16-ին, դեռ միջազգայինորեն ճանաչված քեմալական Թուրքիայի և խորհրդային Ռուսաստանի միջև կնքված եղբայրության և բարեկամության պայմանագրով։ Մոսկվայի պայմանագրի երրորդ կետը վերաբերում էր հենց Նախճևանին, այն ինքնավար տարածքի կարգավիճակով հանձնվեց խորհրդային Ադրբեջանին։ Այսինքն չի ասում, որ Ադրբեջանի տերիտորիան է, այլ ասում են Նախճևանը տալիս են Ադրբեջանի խնամակալության տակ, պայմանով, որ նա երրորդ պետությանը չզիջի։ Թե ադրբեջանական խնամակալությունը ինչ գին ունեցավ Նախճևանի համար, դժվար չէ գնահատել։ Ըստ ոչ հայկական աղբյուրների, 1912 թվականին Նախճևանը մոտ 130,000 բնակիչ ուներ, որի 45%-ը հայերն էին։ 1980-ական թվականներին հայերը կազմել են բնակչության ընդամենը 1.2%-ը, իսկ 1988-89 թվականներին Նախճևանն ընդհանրապես հայաթափվել է։ Այդ ժամանակ արդեն Ադրբեջանին ոչինչ չէր խանգարում, որպես ինքնավարություն վերացնել Նախճևանը, սակայն դա հարցի միայն արտաքին կողմներ, ներքին առումով խնդիրներ կային։ Օրինակ Ալիևի ժամանակ Նախճևանը հայտարարել է Ադրբեջանից անկախանալը, և դեյուրը այսօր չկա որևէ մի փաստաթուղթ, որ այդ անկախությունը բեկանի։ Նոր Ադրբեջանի կազմում Նախճևանի հանդեպ վերաբերմունքը չփոխվեց, երկրամասում հայ չէր մնացել։ Նոր Ադրբեջանի պայքարը Նախճևանում հայկականության հետքերի դեմ էր։ Նոր ջուղայի խաչքարերի ջարդը դրա դրսևորումներից ընդամենը մեկն էր։ Նախանձելի չէ նաև Նախճևանի այսօրվա բնակիչների սոցիալական վիճակը, նրանց թիվն էլ ի դեպ նախախորհրդային ժամանակներին շատ է զիջում։ Պատկերացնում եք, հսկա Նախճևանի ինքնավար հանրապետությունը ապրում է ընդամենը մոտավորապես 50,000 մարդ։ Սակայն Նախճևանի հանդեպ հետաքրքրությունը չի նվազել, ընդհակառակն թե ներքին, թե արտաքին միջավայրի պարագայում այդ երկրամասի նկատմամբ ուշադրության աճն է նկատելի։ Նախ Ադրբեջանի ներսում Նախճևանի դրությունը, երկրորդը Նախճևանի նշանակությունը Ադրբեջանի համար, երրորդը հարևան պետությունների վերաբերմունքը Նախճևանի նկատմամբ, ոչ միայն Ադրբեջանի, այլև Նախճևանի նկատմամբ։ Նախճևանի հանդեպ հետաքրքրությունը սրվեց վերջին օրերին ոչ պատահական։ Հունիսի 12-ից 16-ը Նախճևանում թուրք-ադրբեջանական համատեղ զորավարժություններ անցկացվեցին։ Արդեն չի թաքցվում, որ Նախճևանում Թուրքիան մշտական զինվորական ներկայություն ունի։ Դրանք դարձան վերջին օրերին Նախճևանի շուրջ հետաքրքրությունը մեծացնող հիմնական, բայց ոչ միակ ազդակները։ Առաջին գործոնը այն է, որ հայ քաղաքական միտքը և հայ պատմաբանները միշտ արտածում են Նախճևանի թեմա։ Եվ սա պահի տակ չէ, այլ միշտ էլ եղել է, պարզապես տարբեր ժամանակաշրջանում տարբեր ուժգնության է դա արտահայտվել, և հիմնական առիթ հանդիսացավ Ադրբեջանա-Թուրքիայի միասյալ զորավարությունների Նախճևանում, որը առիթ էր պարզապես, որ նորից Նախճևանի թեման եկավ առաջին պլան։ Ռազմականի հետ ակտիվացավ նաև տնտեսական թեման, համատեղ զորավարժություններից շատ չանցած Թուրքիայի էկոնոմիկայի նախարար Նիհատ Զայբեկչին այցելել է Կարս, որտեղ հայտարարել է Նախճևանի հետ ազատ առևտրի ռեժիմի սահմանման մասին։ Մշակվում է սխեմա Նախճևանից Թուրքիա և հակառակ ուղղությամբ ապրանքների ազատ տեղաշարժի ապահովման համար, առևտուրն իրականացվելու է թուրքական լիրայով։ Նախճևանի խաղաղ էքսպանսիան Թուրքիան սկսել էր ավելի վաղ և ավելի հիմնավոր։ Թուրքիան մեծ աշխատանք կատարեց, որ Պարսկաստանից 8 կիլոմետրանոց սահմանագից կարողանա վերցնի, և Թուրքիան սահման ունեն Նախճևանի հետ։ Այս իրադարձությունները ֆորմալ առումով չեն կարող անտարբեր թողնել առնվազն նրանց, ովքեր կողմ են հանդիսանում Մոսկվայի և ապա Կարսի պայմանագրերում։ Բնական է, որ այստեղ մեծ շահեր կան Ռուսաստանի, Պարսկաստանի, Հայաստանի, Թուրքիայի, Ադրբեջանի առնվազն այս երկրների շահերը, եթե այս երկրների թիվը չավելացնենք։ Նոր ժամանակների և նոր իրողությունների հաշվարկով շահագրգիռ կողմերի թիվը կարող է ավելի մեծ լինել, սակայն Նախճևանի շուրջ զարգացումների արդիվ առաջին ծանրակշիռ արձագանքի ակնկալիքը Մոսկվայից է։ Ի վերջո 1921 թվականի պայմանագիրը ստորագրողը և դրա երաշխավորը հենց Ռուսաստանն էր, այնպես որ աշխարհաքաղաքական դերակատարման ձգտող Մոսկվան ուղղակի պարտավորված էր որևէ կերպ արձագանքել տարածաշրջանում իր հետաքրքրությունների նկատմամբ նման ոտնձգություններին։ Ռուսաստանը այստեղ մեծ ազդեցություն ունի և մեծ շահեր ունի, և անկախ նրանից առաջին հայացքից երևում է դա, չի երևում, Ռուսաստանը երբեք կուլ չի կարող տալ, որ Թուրքիայի այդպիսի արշուժացումը Ադրբեջանում և առանձնապես Կովկասում
արձագանքեց ռուս փորձագետների բերանով հայտարարելով, թե Նախճևանյան իրադարձությունները Մոսկվայի պայմանագրի ոգուն չեն հակասում։ Այլ կերպ ասած, Մոսկվայում այս պահին հակված են կատարվողը ռուս-թուրքական բարեկամության խիստ կասկածելի վարկածի, այլ ոչ թե Թուրքիայի հակառուսական հնարավորությունների ընդլայնման փաստի համատեքստում դիտարկել, այդպես էր նաև 1921-ին։ Նորեր Հովսեփյան, Արտավազդ Գրիգորյան, օր։ Հայաստանի ազգային ժողովի նախագահ Արաբ Աբլոյանը ադրբեջանցի գործընկերոջը կոչ է արել նպաստել ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության խաղաղ կարգավորմանը, ելույթ ունենալով Սեուլում անցկացվող խորհրդարանների ղեկավարների եվրասիական երկրորդ հանդիպմանը։ Բաբլոյանը նշել է, որ ըստ ԵԱՀԿ Միսկի խմբի երկրների համանախագահների հայտարարությունների, հակամարտությունը պետք է լուծվի միջազգային իրավունքի սկզբունքների, մասնավորապես ժողովրդների ինքնորոշման իրավունքի, ուժի չկիրառման կամ ուժի կիրառման սպառնալիքի և տարածքային ամբողջական հիման վրա, որոնք հակամարտության կարգավորման տարերի հետ համանախագահող երկրները հետևողականորեն ներկայացնում են որպես միասնական ամբողջականություն։ Բաբլոյանը ընդգծել է, որ Ադրբեջանը հետևողականորեն խափանում է խաղաղ կարգավորման գործընթացը, հրաժարվելով ճանաչել Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքը։ Ի պատասխան համանախագահող երկրների ուժի օգտագործման կամ կիրառման սպառնալիքի դատապարտման Ադրբեջանի ղեկավարությունը մշտապես հայտարարում է, որ միջազգային իրավունքը անարդյունավետ է և միայն ուժի կիրառմամբ կարելի է լուծել խնդիրը։ Անցյալ տարվա ապրիլին ադրբեջանի ագրեսիան Արցախի նկատմամբ եւս մեկ անգամ ապացուցեց, որ ինքնորոշման իրավունքի իրացումն այլ ընտրանք չունի, շեշտել է Հայաստանի խորհրդարանի խոսնակը եւ օգտվելով առիթից իր գործընկերոջը կոչ արել նպաստել խնդրի խաղաղ ճանապարհով լուծմանը։ Վիեննայում այսօր բացվել է ԵԱՀԿ անվտանգության հարցերով ամենամյա համաժողովը, որը կազմակերպում է ԵԱՀԿ գործող նախագահությունը։ Ադրբեջանա-Ղարաբաղյան և ուկրաինական հակամարտությունները եղել են հանդիպման ուշադրության կենտրոնում։ Համաժողովը, որին մասնակցել են բարձրաստիճան դիվանագետներ և փորձագետներ, բացել է Ավստրիայի արտգործնախարար Սեբաստիան Կուրցը։ Համաժողովի մասնակիցները քննարկել են ԵԱՀԿ տարածքում անվտանգության մարտահրավերները։ Առավոտյան տեղի ունեցած քննարկումների ընթացքում շատ բանախոսներ խոսել են Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության շուրջ առկա վտանգների մասին։ Համաժողովին մասնակցել են նաև Հայաստանի և Ադրբեջանի պատվիրակությունները։ Մասնակից պետությունները և միջազգային կազմակերպությունները վերահաստատել են իրենց աջակցությունը ԵԱՀԿ Միսկի խմբի ջանքերին։ Այսօր Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի նիստում ընդունվել է վեհաժողովի նախագահի իմպիչմենտի վերաբերյալ բանաձևը։ 154 կողմ 30 դեմ ձայների հարաբերակցությամբ բանաձև է ընդունվել, որը հնարավորություն կտա հեռացնել նախագահ Պեդրո Ագրամունտին նախագահի պաշտոնից։ Բանաձևի նպատակն է փոփոխություններ կատարել կառույցի կանոնակարգում ու նրանում ներառել նաև նախագահի իմպիչմենտի հնարավորությունը, որը ներկայումս բացակայում է։ Ամենամասաչուսեթս նահանգի Ուինչեսթեր քաղաքում կայացած աճուրդի շրջանակում 220 000 դոլար է հավաքվել Արցախի տարածքի ականաձերծման ուղված Hello Trust մարդասիրական կազմակերպության նախագծերի համար։ Armenian Weekly փոխանցմամբ աճուրդի ներկայացված են եղել ամերիկահայ լուսանկարիչ Սկաուն Թուֆանկչյանի աշխատանքները, ինչպես նաև Գինի Ղարաբաղից։ Նշվում է, որ աճուրդի արդյունքներով հավաքվել է 110 000 դոլար, սակայն գումարը կրկնապատկվել է ծագումով հայ բարերարներից մեկի կողմից, ով նախընտրել է իր անունը չհրապարակել։ Դրամահավաքի նախաձեռնողներն են եղել ամերիկահայ բարերարներ Ռաֆի և Նինա Ֆեստեկջանները Մասաչուսեթս նահանգից։ 2014 թվականի նոյեմբերի 15-ին Արցախի Հանրապետության առողջապահության նախարարության հանրապետական բժշկական կենտրոնում բացվել է անգեոգրաֆիայի բաժանմունքը, որը մեր երկրում փաստացի սկիզբ է դրվել ինվազիվ վիրահատական ծառայությունը։ Առ այսօր հանրապետությունում սրտամկանի սուր ինֆակտով 353 հիվանդներից 190-ն անմիջապես ստենտավորվել է անգեոգրաֆիկ սարքի միջոցով Արցախում։ Հանրապետական բժշկական կենտրոնի անգեոգրաֆիայի բաժանմունքը նորերս ամփոփել է ընթացիկ տարվա առաջին երամսյակի արդյունքները։ Հանրապետական բժշկական կենտրոնում անգեոգրաֆիայի կենտրոնը հիմնվելու սարքավորումներով հագեցվել է Արցախի առողջապահության նախկին նախարար Հարություն Քուշկյանի ընտանիքի նվիրատվությամբ։ Բաժանմունքում տեղադրվել է գերմանական Siemens ընկերության վերջին սերնդի անգեոգրաֆը, որի տեխնիկական հնարավորությունները թույլ են տալիս պարզորոշ տեսնել ցանկացած անոթ, կատարել ներանոթային միջամտություններ։ Անգեոգրաֆիա ստենտավորում ինչպես սրտի անոթների, այնպես էլ այլ օրգանների։ Մինչ այս կենտրոնի ստեղծումը սրտի ինվազիվ վիրահատության կարիք ունեցողները Հայաստանը է մեկնում։ Առհասարակ ամբողջ աշխարհում այս տիպի ծառայությունը պահանջված է, հաշվի առնելով, որ սրտի շեմիկ հիվանդությունը և նրա ծայրագույն դրսևորումներից մեկը սրտամկանի ինֆարկտը
կարող է ցանկացած վայրում պատահել եւ այդ հիվանդության բուժման մեջ բացի զուտ բժշկական հարցերից կարևորվում է նաեւ ժամանակը։ Այս տարվա առաջին երրամսյակում Հանրապետական բժշկական կենտրոնի անգեոգրաֆիայի բաժանմունք է դիմել 122 հիվանդ, 94 հիվանդ ենթարկվել է կորոնարանոթների անգեոգրաֆիայի, 36 հիվանդի տեղադրվել է 42 ստենտ։ Արցախում սրտի անհետաձգելի վիրահատության ստենտ for life ծրագրով ոչ դեղացած ստենտը տեղադրվում է պետպատվերի շրջանակում։ Հունվար-փետրվար ամիսներին այդ ծրագրով 26 հիվանդի կատարվել է կորոնարանոթների անգեոպլաստիկա։ Պետությունը սուբսիդավորում է բոլոր դեպքերում։ Երբ որ մենք ասում ենք, որ ձեր հետազոտության գինը այսքան է, այսինքն 45,000 դրամ արժե ձեր կորոնարոգրաֆիան, դա կորոնարոգրաֆիայի իրական գինը չէ, դա այն գինն է, ինչ որ վճարում են իրենք իրենց կողմից։ Այսինքն շատ դեպքերում մենք ներկայացնում ենք այսպես, որ ձեր կորոնարոգրաֆիայի իրական գինը 150,000 դրամ է, որից 45-ը վճարում է դուք, մնացած 105,000-ը վճարում է պետություն, որպեսզի ավելի պարզ պատկերացնենք։ Ինչպես համաշխարհային վիճակագրությունն է փաստում, ստենտավորման դեպքում հատկապես սոր ինֆարկտների ժամանակ էականորեն իջնում է մահացության ցուցանիշը։ Առանց խորը մասնագիտական վերլուծությունների ել ակնհայտ է, որ անգեոգրաֆիկ ծառայության, մասնավորապես նրանոթային կամ ինչպես ընդունված է կոչել ինվազիվ մեթոդի ներդրումն Արցախում մեծագույն քայլ է ինչպես մահացության դեպքերի նվազեցման, այնպես էլ նոր ժամանակակից մոտեցումներով ախտորոշման և բուժման ուղղությամբ։ Մեծամասամբ դեպքերում մեր հիվանդների կոնտինգենտը արդեն տարեց բնակչության թվից է, սակայն հաշվի առնելով վերջին մի քանի տասնամյակում ոչ միայն Հայաստանում, այլ նաև ամբողջ աշխարհում սրտի շեմիկ հիվանդության երիտասարդացումը, ունենում ենք նաև բավականին, այսպես ասած, երիտասարդ տարիքի կամ միջին տարիքի անձինք, որոնք ցավոք սրտի նույնպես զգում են այս ծառայության կարիքը։ Անգեոգրաֆիայի բաժանմունքն աշխատում է 24 ժամյա ռեժիմով, սերտ համագործակցում է առողջության պահպանման առաջնային օղակի և հատկապես շտապօգնության ծառայության հետ։ Հաստատված պրոտոկոլների համաձայն սուր ինֆարկտների դեպքում արագ և ճիշտ գնահատվում են հիվանդի վիճակը և ամենակար ժամանակում տեղափոխում Ստեփանակերտի Հանրապետական բժշկական կենտրոնի անգեոգրաֆիայի բաժանմունք։ Մեր հիվանդանոցի անհետաձգելի բուժողության բաժանմունքը ընդհանրապես սպասարկում է ազգաբնակության բոլոր սուր դեպքերը, անկախ նրանից հիվանդը ինքն է դիմել շտապօգնության անհետաձգելի օգնության բաժանմունք, թե շտապօգնության հիվանդանոցի շտապօգնության մեքենայով է բերվել։ Եթե վիճակը սուր է, եթե գնահատվում է որպես սուր, բնականաբար գնային առումով ոչ մի տարբերություն չկա։ Եթե սուր ինֆարկտ է, ինքը հիվանդը ստենտավորում է անվճար հիմունքներով։ Անգեոգրաֆիայի բաժանմունքում այսօրվա դրությամբ աշխատում են ՀՄԴ բժիշկներ, բուժքույրերի և ռենտգեն տեխնիկներ, որոնք վերապատրաստվել են Հայաստանում Էրեբունի բժշկական կենտրոնի ակադեմիկոս Բագրատ Ալեքյանի անվան անգեոգրաֆիկ ծառայությունում և Ռուսաստանում Բակուլևի անվան սրտանոթային վիրաբուժության գիտական կենտրոնում։ Այդուհանդերձ, բժշկությունն այն ոլորտն է, որտեղ մասնագետները պարբերաբար վերապատրաստման ու փորձի փոխանակման անհրաժեշտություն են զգում։ Դա լավ են գիտակցում նաև անգեոգրաֆիայի կենտրոնի աշխատակիցները։ Հատկապես ցաներ կոնտինգենտ հիվանդների բուժումը դա թիմային աշխատանք է, որը պետք է արվի համատեղ։ Երկրորդը, որ կարող է նպաստել էլ ավելի զարգանալուն, դա, այսպես ասած, աշխարհից հետ չմնալ, աշխարհից չկտրվելն է, և փորձի փոխանակման, և ինչու չէ, ես միշտ ասում եմ կատակով խելացի մարդկանց լսելու առումով։ Մենք անընդհատ պետք է հետևենք համաշխարհային փորձին, և համաշխարհային փորձը լավագույն իր դրսևորումներով փորձենք կիրառել այստեղ որոշ վերապահումներով իհարկե։ Գենադի Երեմյան, Աշոտ Գասպարյան, օր։ Վաղը կտոնենք Մարտակերտի ազատագրման 24-րդ տարեդարձը։ Տոնի արթիվ քաղաքում կայացել է ազատ ոճի ըմբշամարտի ավանդական հուշամրցաշարը, որին մասնակցել է ավելի քան 150 մարզիկ Արցախից և Հայաստանից։ Ըմբշամարտի Արցախի ֆեդերացիան քաղաքի ազատագրումն այսպես նշանավորում է արդեն 11 տարի։ Նպատակը մեկն է՝ դաստիարակել առողջ ու հայրենասեր սերունդ, ով պատվով համալրում է պաշտպանության բանակի շարքերը։ Մարտակերտի ազատագրման 24-ամյակին նվիրված ազատ ոճի ըմբշամարտի հուշամրցաշարին մասնակցել է 150 մարզիկ Արցախից և Հայաստանից։ Նրանք պայքարել են 12 քաշային կարգերում, մրցակարգ դուրս գալով 4-ից 5 անգամ։ Մարզիչ Անդրանիկ Զաքարյանը նկատել է, երեխաները հուշամրցաշարին պատրաստվել են պատասխանատվությամբ, հաղթական տրամադրությամբ։ Տարբերությունը միանշանակ պետք է լինի, մեր նպատակը
դայը որպեսի տարեստարի ավելի զարգանա երեխան, մենակ չբավարարվենք այս Արցախում կայանալիք մրցումներում, մեր նպատակն է որպեսի Հայաստանի, Եվրոպայի և աշխարի առաջնություններում գրավենք պատվավոր տեղեր։ Հուշամրցաշարն ավանդական է, այն 11-րդ տարին է կազմակերպում է ըմբշամարտի Արցախի ֆեդերացիան, նրանով հարգանքի տուրք մատուցելով քաղաքի ազատագրման ժամանակ զոհվածների հիշատակին։ Մրցաշարի եզրափակիչ փուլին հետևել են նաև մարզասեր ազատամարտիկները։ Եսայի Բալայանի խոսքով այստեղ կերտվում է բանակի վաղվա օրը։ Հոգևոր վերածնուտ հասարակական կազմակերպության ղեկավարը հուսով է, որ պաշտպանության բանակի հետ համագործակցելով մարզաձևը կունենա ավելի մեծ հաջողություններ։ Մեր գործը Եթե մեր բանակաշինության համար մեկ գործնա, մեր բանակաշինությունը ստղից է սկսվում, սպորտզալից, որ մեր երեխաները պարապվում են տարբեր սպորտերով։ Մեկ տարվա ընդմիջմամբ, բայց նույն վայրում հանդիպելու ակնկալիքով, Մարտակերտի ազատագրմանը նվիրված հուշամրցաշարին ամեն անգամ մասնակցում են նաև Աբովյան քաղաքի հուշամարտիկները։ Մարզիչները տարեց տարի տեսնում են մարզիկների աճը, դրան նպաստում են այս կարգի մրցաշարերը, որտեղ գործի են դրվում կամային ու ֆիզիկական կարողությունները։ Ամեն տարի բարձրանում է մակարդակը, ոչ միայն, ասենք, մեր, որ գալիս ենք Հայաստանից, այլ Ղարաբաղի երեխաները նույնպես ունեն բարձր վարպետություն, տարեստարի ավելանում է նրանց մարզական կարգավիճակ։ Մարտակերտի ազատագրման 24-ամյակին նվիրված ազատ ոչի հուշամարտի հուշամարձաշարն անցկացվել է պաշտպանության բանակի և արտերկրում ապրող արցախցիների աջակցությամբ։ Նրանց ջանքերով հաղթողների համար նախատեսված են պատվոգրեր, գավաթներ և արժեքավոր նվերներ։ Նարեկ Սահակյան, Մերուժան Մարտիրոսյան, օր։ Հուլիսի 24-ից 31-ը Սևանում տեղի կունենա Սևան Ստարտափ Սամմիթ 2017 վրանային բիզնես երկրորդ ֆորումը։ Սամմիթին մասնակցելու համար դիմել է 309 թիմ, որից ընտրվելու է 100-ը, 70 ստարտափ և 30 ծրագրավորող թիմ։ Ամբողջ միջոցառման ընթացքում կազմակերպիչներին կօգնի 200 կամավոր, որոնց հայտերի քանակը հասնում է 1500-ի։ Սամմիթի մշտական մասնակիցների ցանկում ընդգրկված են նաև լրագրողներ և լուսանկարիչներ։ Ունենալով մեծ քանակով մասնակիցներ, ընդլայնվել է նաև կրթական ծրագիրը։ Սամմիթի 7 օրվա ընթացքում լինելու է 10 դասախոսություն և 30 campfire talk, որոնց ընթացքում հաջողակ բիզնեսմենները կպատմեն իրենց հաջողության ճանապարհի մասին։ Սևանա լճի հանրային լողափերը բացվելու են հուլիսի 1-ին։ Սևան ազգային պարկի աշխատակիցները վերջին օրերին իրականացնում են հանրային լողափերի բարեկարգման աշխատանքները։ Ավելի վաղ տեղեկացվել է, որ Սևանա լճում հանգիստ նախընտրողների համար Հարավկովկասյան երկաթուղի ընկերությունը գործարկում է Հրազդան, Ալմաստ, Երևան, Սևան շորժը, էլեկտրագնացքը։ Այսօրվա համար պատրաստել ենք այսքանը, մնացեք խաղաղության, բարի գիշեր։ Հանրապետության տարածքում կդիտվի ոչ մեծ անպամածություն առանց դեղումների եղանակ, վարկյանում 3-8 մետր արագությամբ հարավար է մթի անգամի, օդի ջերմաստիճանը գիշերը 16-20, ցերեկը 29-34 աստիճան տաքություն։